Սամանուկների աշխարհն է, բարի, հեքիաթային ու անհոգ։ Հեքիաթ կենտրոնի փոքրիկները գունավոր մատիտներով իրենց համար դեռևս անհասկանալի հարցերի պատասխաններն են ուզում գտնել։ Այս կենտրոնում իսկապես մանկությունն է իշխում։ Խաղում են, ճաշ են ուտում։ Ինչ ես սովորում այստեղ։ Անգլերեն, ռուսերեն, պար ու ճեշք։ Իսկ ինչ է ասանքունես, որ մեծանաս ինչ ես դարնալ։ Բժիշկ, դարնալու եմ զինվոր։ Նոյեմբերի 20-ը ՄԱԿ-ի կողմից հրճակվել է որպես երեխաների համաշխարհային օր։ 1954 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ընդունեց բանաձև, որով այդ օրը վավերացվեց որպես երեխաների համաշխարհային օր։ Սկզբում տոնը նշվում էր 50 երկրներում, իսկ հիմա դրանց թիվը հասնում է 193-ի։ Փոքրիկ իշխան սոցիալական կենտրոն հաճախող երեխաներն էլ մասնակից են լինում տարաբնույթ քննարկումների դասընթացների։ Նրանք ասում են, որ փոքրիկ իշխան կենտրոնը երեխաների ժամանցի կազմակերպման համար լավ պայմաններ ունի։ Երեխաները պետք է ամեն ինչ անեն, որ տոն լինի ամեն օրը, որպեսզի ամեն օրը նախորդից առավել հագեցած ու հետաքրքիր բացվի։ Անի Աղաջանյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։